պարոն Զոլյան, իհարկե դուք էլ ինչպես դուք այնպես էլ մենք ավելի խորության տեղյակ ենք տեղի ունեցող իրադարձություններին, որոնք սկսել են Չինաստանի Ուան գավառում։ Այս պայդրությամբ կարող եմ ասել, որ ինտենսիվ քննարկումներ եւ հետազոտություններ ընթանում միջազգային մակարդակով եւ մի քանի ժամ առաջ ավարտվել է ԱՀԿ-ում հատուկ արտակարգ ռեժիմով հավաքը, որպեսզի որոշենք, թե աշխարհը ինչպես է արձագանքելու այս նոր մարտահրավերին, եւ գիշերը ժամը 10-ի կողմերը լինելու է հատուկ հայտարարություն, որին մենք հետևում ենք։ Մեր մասով կարող եմ ասել, որ տեղի ունենում սահմանների ժամանող ուղևորների ջերմաչափում, ինչպես սովորաբար տեղի ունենում, այս պահին արձանագրված դեպքեր չունենք։ Աշխարհում Չինաստանից դուրս վերջերս արձանագրվել է եւս մեկ դեպ Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Կարող եմ ասել, որ ինքը հայտնի վիրուսի տեսակ է, բայց ոչ հայտնի ենթատեսակ, եւ այսօր նաեւ հետազոտական ուղղությամբ աշխատանքներ տեղի ունենում, որ ստեղծվի դրա նկատմամբ վակցինա եւ բուժման միջոց, որը իհարկե շատ արագ տեղի չի ունենա, սակայն որպես վիրուս հատուկ բուժման կարիք, այսինքն հատուկ բուժման տեսակ դրա համար չկա, բուժվում է մնացած վիրուսների պես, եւ դեպքերի զարգացմանը զուգընթաց մենք, եթե կարիք լինի որևէ միջոցառում ձեռնարկել Հայաստանի Հանրապետությունում, կձեռնարկենք, եւ եթե կարիք լինի այս պայդրությամբ, այսինքն կոչ անել քաղաքացիներին ինչ-որ տեսակի վարքագիծ դրսևորել, էլի դրա մասին կհայտնենք, դեռևս սահմաններ փակելու կամ ուղևորա հոսքեր սահմանափակելու կարիք չունենք, այնպես որ խնդրում եմ ձեզ էլ հետևել մեր կողմից պաշտոնական հայտարարություններին։ Արձագանք, պարոն Զուլնա։ Շնորհակալություն, այսինքն եթե ես ճիշտ հասկացա, այս պահին քաղաքացիներին ուղված որևէ ինչ-որ խորհուրդ, թե ինչպես պետք է քաղաքացիներին այս պահին չկա, եւ եթե պետք լինի, դուք առանձին հանդես կգաք այսպիսի հայտարարության։ Կարող եմ արձագանքել, կոնկրետ այս վիրուսի մասով դեռևս չկա, բայց ընդհանրապես կա կոչ, որը մենք միշտ անում ենք հատկապես ձմեռային սեզոնին սուրշնչառական վարակներից, որտեղ նույն այս վիրուսից էլ առաջանում օրինակ թոքաբորբ, այսինքն հիվանդ լինելու դեպքում դիմել բժշկի, չշփվել հիվանդների հետ, չթողնել, որ դեպքը զարգանա, այսինքն խորանա, որպեսզի բուժման ելքը հնարավոր լինի դրական ստանալ, այդ խորհուրդը եւ հորդորը մշտական է եւ կոնկրետ այս վիրուսով պայմանավորված չի, այո։